Ինչ է երբեքչիների աստիկ բժշկական կենտրոնի ուռուցքաբանական գինեկոլոգիայի ծառայության ղեկավար Ժիրայր Մալաքյանը, ով կարող է լինել նրա անկերը, ինչի մասին երբեքչի բարձրաձայնի, երբ է վերջին անգամ արտասվել, ինչի համար է ափսոսում։ Բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում բացահայտել ենք բժշկի ոչ միայն մասնակետ, այլ մարդ տեսակը։ Հայրենիքը ձեզ համար։ Հայրենիքը ամեն ինչ է մեզ համար։ Ընտանիքը։ Ընտանիքը։ Իստումա ցանկացած մարդու կյանքում ընտանիքը դա ամենավեհ եւ ամենաբարձր գաղափարն է, ինչի մասին կարելի է խոսել։ Մայրը։ Ամենաթանկ եւ հարազատ էակն է կյանքում։ Ով կարող է լինել ձեր ընկերը։ Մարդ, ով ում ես կարամ վստահել 100%։ Ում եք դիմում, երբ հուսահատեք։ Երևի թե առաջի հերթին ինքս ինձ։ Ինչից եք վախենում։ Բարձրությունից։ Ինչը երբեք չեք ների։ Շուտը։ Հաճախ եք արտասվում։ Ընդհանրապես։ Փորձում եմ չարտասվել։ Ձեր վերջին կարդացած գիրքը։ Վերջին գիրքը ճիշտ ասած կարդացել եմ Միքայել Արամյանցի կենսաբուծության մասին բավականին լավ գիրք ու շատ մոտիվացիոն եւ շատ լավ գիրք էր մի մեծ հայի, ով փորձում էր փոխել աշխարհը հայրագործությամբ։ Ունեք երազանք, որը դեռ չի իրականացել։ Իհարկե, բայց չեմ ասի։ Եթե ունենայիք կախարդական պայտիկ եւ ունենայիք հնարավորություն 3 այսպես կախարդանք իրականացնել, որոնք կլինեին դրանք։ Առաջինը խաղություն ամբողջ աշխարհին, բոլոր պատերազմները կդադարեցնենք, բոլոր հիվաններին կառողջացնենք այդ փայտիկով։ Երրորդն էլ կպահենք հետագայի համար, չգիտենք ինչ կլինի։ Չի օգտագործի երրորդը։ Մանկության տարիներին ձեր ծնողներից ստացած ամենակարևոր պատգամը, որով առաջնորդվում եք մինչ օրս։ Հա, շատ են եղել իհարկե ծնողներիս կողմից պատգամներ, բայց առաջինը, որ ապրել ազնիվ եւ ինքդ քու խղճի հոգու առաջ, այսպես ասած, հավատարի մնալ։ Եվ վերջում բժիշկ դառնում են թե ծնվում։ Եվ դառնում են եւ ծնվում, իհարկե։ Շնորհակալ եմ։ Ձեզ մերսի։